Բարևձե սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումնա սրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը հայերի բնիկ խորհրդարան երկրորդ մաս։ Մարդու իրավունքների հարցերը բարձրագույն հանձնակատարին տեղակալն Ադալնա Շիֆը մարդու իրավունքների խորհրդման։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Արևմտյան Հայաստանը տրադիցիոն իշխորը Կարինինա Վանի մշակութային ժառանգությունը։ Արցախ պաշտպանության կարիք ունեցող հուշարձանների ցանկը ներկայացրած, բայց մինչև մենք պատասխան չկա Լեռնիկ Վանիսյա։ Հայերի դեմ իրականացված ցեղասպանություն եզրույթի օգտագործման դերդան Թուրքիա օկուպացված Արևմտյան Հայաստան HG Radio-ն կապալա։ Աջակցին Արևմտյան Հայաստանը պետական հեռուստատեսությանը։ Սպասիբա, պարոն նախագահ, Պերվի նստաշրջանը նշան ցնկել այլ տված վերմարդ ու իրավունքների խորհրդի մասնակցելի ցանկություն ունեցող բնիկ ժողովրդների հաստատության ձևը կախված է տվյալ բնիկ ժողովրդի մշակույթից ու գործառույթներից։ Խորհուրդ, կանգրես, խորհրդարան ժողով, կառավարություն կարևորն են ավեր հաշվի առնվել օրենսդիր ու կամ գործադիր ու կամ քաղաքական հատուկ մարմնի առկայությունը բնակության կողմից տրված նախնական ազատ ու իրազեկ համաձայնության հիման երա։ Բնիկ ժողովրդի պաշտոնական ու իրավական ներկայացուցիչը պիտի հայտարարի իրան գոյությունը, գործը համապատասխան օրենսդիր ներկայացուցիչ ճակամարմնի միջոց ցավ ու մասնագետների մեխանիզմի միջոցով։ Մարդու իրավունքների խորհրդը պետք է ներկայացնի իրան հիմնական կամ սահմանադրական փաստաթուղթը, սահմանադրություն կամ բնիկ ժողովրդների իրավունքների հռչակագիրը վեր են ներառումը իրավապատմական փաստաթղթերի ժողովածուն։ Սպասիբա, պարոն նախագահ։ Հարգելի պարոն փոխնախագահ, բնիկ ժողովրդների ներկայացուցիչն է, ուրախ եմ մասնակցել բնիկ ժողովրդների մասնակցության խթանման այս երկրորդ հանդիպմանը։ 10 տարի առաջ բնիկ ժողովրդների համաշխարհային համաժողովումը վերահաստատվալա նվիրվածությունը ՄԱԿ-ի բնիկ ժողովրդների իրավունքների հռչակագրին, ինչը հանգեցրալա կարևոր արդյունքների, այդ թվում ՄԱԿ-ում իրանց մասնակցության ընդլայնմանը։ Այս վերջերս բնիկ ժողովրդների ներկայացուցիչն են մարդու իրավունքների խորհրդի նիստին վախտը հանդես են եկալ, որպես իրանց ժողովրդների ներկայացուցիչներ ներկայացնելով առաջարկներ կամ կիսելով խնդիրներ։ Բնիկ ժողովրդներ մեծապես տուժում կլիմայի փոփոխությունից ունին արդյունավետ լուծումն է։ Իրանց ավանդական պրակտիկան են կարևորն կլիմայի փոփոխության մեղմացման ու հարմարվողականության գործումը։ Բնիկ ժողովրդների արդարադատության համակարգերը, եթե համապատասխանի միջազգային չափանիշներին, կարին կարևոր դեր խաղանին արդարադատության մաչելիության ոլորտում։ Խրախուսում անդամ պետությունին աջակցել իրանց մասնակցությանը ապահովել անվտանգ ու պեծ միջավայր։ Սպասիբա։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակին ելույթը։ Հոկտեմբերի 19-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության խոսնակ Արմենո Իսակյանին ելույթն է իրալ։ Ինքը անդրդարձալ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Տիկին Լիդիա Մարկոսյանի ու Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի ելույթներին։ Տիկին նախագահը կարևորացել էր, որ բնիկ ժողովրդներն սերտորեն կապված են իրենց բղերին հետ ու ունին իրենց ինքնության պաշտպանության լիարժեք իրավունքը։ Ինքը խոսալա Սևրի դաշնագրի մասին ու հայտնալա վերհանդիսանումը խաղաղության հասնելի կլուչը։ Տիկին նախագահը արժևորալա մեր պետությունը ունենալու կարևորությունը, վերի շնորհիվ կհաստատենք մեր ինքնորոշման իրավունքը։ Խոսնակը անդրադարձավ նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի ՄԱԿ-ում ունեցած ելույթին շտեղ պարոն նախագահը ներկայացրալա Արևմտյան Հայաստանը հայերեն խորհրդարանը։ Նախագահը խոսալա բնիկ ժողովրդների ու ազգերի մասին կարևորելա վեր իրանք հանդիսանում մարդկության հիմնասյուները ու կրողները հնագուն քաղաքակրթությունների։ Նախագահ Հյուրան ելույթում նաև հիշատակացել էր վերարևմտյան Հայաստանը հայերը որպես բնիկ ազգ վերը թուրքական ցեղասպանության արդյունքում ենթարկվալ ոչնչացման 1920 թվականից սկսած ունեցան ճինաչված պետություն Արևմտյան Հայաստան վերը ճինաչվելա դաշնակից ու ասոցացված պետությունների կողմից։ Նախագահը ընդգծալա վեր բնիկ ժողովրդները ազգերը իրանց խորհրդարանեն կառավարությունն են պիտի ինտեգրվի միջազգային հանրությանը, աջակցի մնացած ժողովուրդներին կապվելի մայր վղերն հետ, վերագտնելի իրանց կապը մարդկության հետ։ Արևմտյան Հայաստանի մշակութային պատմական հարստությունը արտացոլում է այդ շրջանի բնակիչների ավանդական շյուրերումը, վեր ներկայացված են Օսման Համիդ Բեյնա Պասկալ Սեբահին գործերումը։ 19-րդ դարի կյանքին բնորոշեց նկարիչն են պատկերալուն Էրզրումի նավանամարդկանց իրենց ավանդական շյուրերավը շեշտերավ ժամանակի եզակի սովորույթն է։ Կարինա շրջանին բանվոր, Արևմտյան Հայաստան ասրտում գտնվող Կարին Էրզրում, բանվորների կրելիսն էլ պարզ, բայց ֆունկցիոնալ շյուր, հարմարեցված կոշտ ռելիեֆին ու ծանր աշխատանքային պայմաններին։ Վանա Հայուհի։ Վանա Հայ կնանեքը գինալիսնելալ վառ ու շքեղ շյորեր։ Այս պատկերը վերստեղծվալ 1875 թվականին ոչ միայն արվեստի գործերն, այլև կարևոր պատմական փաստաթղթերն վեր պահպանում են Արևմտյան Հայաստանը բնիկ հայերին ու իրենց կյանքին հիշողությունը։
Ազգային ժողովում քինամա Բաքուն ոչնչացնում է Արցախապետ մշակութային ժառանգություն թեմով քննարկման վերին մասնակցումն Արցախա խորհրդարանի մշակութի ներկայացուցիչն է, ՀՀ Կոմինսկի խմբի անդամ երկրների դեսպանների ներկայացուցիչն է, Արևելյան Հայաստանագի գրասենյակի ներկայացուցիչը։ Արցախա թեմի թեմական խորհրդի Ատենապետ Լեռնիկ Հովանիսյանը ներկայացրել է Ադրբեջանա կողմից Արցախում ոչնչացված ու ոչնչացող պատմամշակութային ժառանգությունը։ Ինքը շեշտել է մեր կողմից կազմվել է անհապաղ պաշտպանության կարիք ունեցող 150,000 հուշարձանների ցանկ ու ներկայացվել է ԿԳՄՍ նախարարություն։ Ուրանք էլ պետք է ղրգեին ԱԳՆ ընդդղաներ ՅՈՒՆԵՍԿՕ համապատասխան հանձնաժողովն է քննարկելի հետին, բայց մինչև մենք տեղեկություն չունենք այդ գործընթացը իլալա թաչե։ Կարծես թա պետական կառավարման այս երկու գերատեսչությունների միջև կապը այնքան էլ լավ չի, որովհետև մենք կարմեն ԿԳՄՍ-ին հետ գործանինք, բայց լեհագործը քինամա ԱԳՆ արդեն հասկանում չենք թա ինչա կատարվում։ Կոստանդնուպոլսից հեռարձակվող Էջիկ ռադիոն այլևս դադարեցրել է Իրան գործունեությունը Թուրքիայի օկուպացված Արևմտյան Հայաստան ռադիո և հեռուստատեսության բարձրագույն խորհրդի որոշմամբ։ Մասնավորապես հոկտեմբերի 16-ից ռադիոյի լիցենզիան չեղարկվել է։ Ավելի վաղ Էրթյուկ նմանը որոշում իրականացրած ռադիո եթերում հյուրընկալված անձի կողմից հայերի դեմ իրականացված ցեղասպանության արտահայտության դերդա։ Էրթյուկ որոշումը Էջիկ ռադիոն դատապարտած այլալ մենք ռադիո ընկերությունը հայտարարել ավեր կիրառելու ասաղ իրավակամիջոցներին Իրան գործունեությունը վերականգնել հետի։ Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությունը հավատարի մնալով Իրան սկզբունքներին հեռուստադիտողին շարունակում է Իրան գործը թեզա մոտեցումներով։ Հունցը արդեն գիտում ենք մեր ծիլիվիդինին ինքնագովազդավ չի զբաղվում Իրան միջոցով հեռարձակման գլխավորապես Արևմտյան Հայաստանը հանրապետությանը վերաբերվող քաղաքական ու ալիենթատեքստերը մինգել տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Արևմտյան Հայաստանը ծիլիվիդինին արձանագրել է Իրան կարևորագույն ձեռքբերումները, մինը թողարկել է Western Armenia շաբաթաթերթը վերողված մեր պատմության մշակույթի ինքնության պահպանման հանրահարչակմանը։ Մունք թափանցիկ ու հասանելի ձևով ներկայացումք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահի կառավարության ազգային ժողովի մնացած կառույցների քաղաքական անդամը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցության մեր ծիլվիդիոյն հնարավորությունն են ավելի ուժեղանում ու ամրապնդվում։ Մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտես քանակ նախատեսած շնորհակալություն շնորհակալություն հետի, պնդկացիք։